Անահիտ Մաթևոսյան։ Հիմնական բնակիչ եմ, այստեղ ծնվել, այստեղ մեծացել։ Հենքա որ կարելի ասել հիմնադիրներից մեկը ես եմ, էլ այստեղ եմ։ Ամեն դեպքում երևի մեր գյուղի նախանձով էլ ունեն։ Որ հենց իմենը մեր գյուղին է այդ հիմնադրամը, այդ տները մեր գյուղում է։ Ես այդ իմ կարծիքս եմ ասում, որ լսել եմ ժողովրդից էլի, անկախ թերությունը, է մեկը, է մյուսը, նրանք իրար մոտ, ինձ համար իմ գյուղս միշտ էլ լավ ա եղել։ Հույսով եմ, որ ավելի լավ կլինի։ Այ ես այս գյուղում շատ բան եմ ուզում տեսնեմ։ Շատ-շատ բան ես եմ ասել, էլի եմ ասել, էլի կասեմ։ Գյուղը ես որ ինչքան տեսնամ մեր էսի ճանապարհները սարքած, մեր ասեք մանկապարտեզ լինի, մեր դպրոցը լինի, մեզ համար ավելի շատ ուրախալի էդ կլի։ Աշխատատեղ էլի գյուղացիք չգնան գյուղից, ամենակարևորը, եթե աշխատատեղ լինի, դա մեզ համար մեծ հպարտություն կլինի, որ գյուղը մնա, կանգ ու մնա միշտ։